Ողջույն սիրելի հեռուստատողներ, օրը 5-7 եւ դանշանակում է մեր շոու հեռուստա ծրագրի ուղիղ եթերն է եւս մեկ անգամ այսօր ձեզ համար եւ իհարկե հիշեցնում եմ ձեզ բոլորից սիրելի հեռուստատողներ, որ բարբերաբար մեր շոու հեռուստա ծրագիր հյուրընկալվում են հյուրեր, որոնք շատ ճանաչված եւ սիրված մարդիկ են եւ խոսում ենք բարբերաբար տարբեր թեմաների շուրջ եւ այսօր պարզապես խոսենք ազգագրական, հայրենասիրական եւ ընդհանրապես մեր ազգային երկերի մասին եւ ես սիրով մեր շոու տաղավար եմ հրավիրել բոլորիս կողմից սիրված երգիչ եւ արդեն վաստակավոր արտիստ Ներսի Կիսպիրյանին, ողջունում եմ տաղավարում Ներսի Կիսպիրյանին եւ ասում եմ բարև ձեզ, հարգելի Ներսի, բարև եկել։ Վաստակավոր արտիստ, ես շեշտեցի դա, որովհետեւ մի որոշ ամիսներ առաջ, այո, Հայաստանի Հանրապետության Ներսում կոչում ստացար վաստակավոր արտիստի կոչում եւ դա ինչ արեց, ոգևորեց թե Գրիշ ջան, նախ շնորհակալ եմ, որ այսօր նույնպես հյուրընկալեցիր ինձ եւ ուշի-ուշիմ հետեւում եմ քո հեռուստաժամերը եւ միշտ տեսնում եմ, որ նեցուկ ես մեր երաժիշտներին, մեր երկարվեստի երախտավորներին, շնորհակալություն հատուկ դրա համար։ Ասեմ, որ սիրելի այնակիցներ, 4 ամիս առաջ Հայաստանի Հանրապետության նախագահի հրավերով գնացի Հայաստան, մեկնեցի Հայաստան եւ կոչում էին պատրաստել Հայաստանի Հանրապետության վաստակավորի կոչում։ Անակնկալ էր։ Եվ անակնկալ ես տեղյակ էի, որոշ չափով տեղյակ էի, բայց օրը չէի իմանում, երբ կտան։ Երբ կտան, բայց մի 4 ամիս առաջ հրավերը ստացա եւ գնացի այդ կոչումն էլ ստացա, ասեմ, որ Գրիշա ջան, մեծ պարտականություն զգացի ինձ վրա, ավելի պարտավորված զգացի, որ ավելի կարող եմ հայ երգը տանել առաջ, ազգային հայնասիրական երգը, որի ծառայը այսօր ամբողջ աշխարհում կա։ Կա արդյոք։ Կա, Գրիշ ջան։ Այնպես է տպավորությունը ստեղծված, որ կարծես թե այսօր հայնասիրական կամ ազգագրական երգերը այդքան շատ չեն ոգևորում հանրությանը։ Չէ, Գրիշ ջան, կա, որովհետև գիտես, ասենք, յուրաքանչյուր երգ ունի իր ունկնդիրը, երգիչ ունի իր ունկնդիրը, ունի իր սիրահարը, բայց ազգագրական երգերի ծառայը ինչու եմ ասում կա, որովհետև երբ Եղեռնազարկ եղած ժողովուրդը 15 թվականին թողեց իր վատանը, եկավ այստեղ եւ հարյուրավոր տարիների ընթացքում իրենց երեխաները գրեթե ցուլման եզրին էին կանգնած, բայց բոլորն էլ արևմտյան Հայաստանի տարբեր գավառներից էին գաղթել 15 թվականի Եղեռնազարկ եղած ժողովուրդը եւ նրանց մեջ նամանավանդ շատ խորացած է ազգագրական եւ հայնասիրական երկնոպարը, որտեղ այն թվականներից եկել են եւ դրանով են առաջնորդվել եւ կարծում եմ, որ դա փոխանցվել է իրենց երեխաներին եւ թոռներին եւ վերջեվերջով մի խավ կա թե Սփյուռքում, թե հայրենիքում եւ թե Ամերիկայում, որ այդ ազգագրական եւ հայնասիրական երկերին միշտ մոտիկ են կանգնած։ Դες ասում ես մի խավ կա, բայց համընդհանուր չի կարծես թե։ Համընդհանուրը գիտես ինչ է, այդպիսի հայ ես չեմ կարծում, որ լինի, Գրիշա ջան, որ ազգային կամ հայնասիրական երկը չսիրի, ուղղակի խնդիրը չի։ Այլևս չի ոգևորում, այլևս չի ոգեշնչում այս դրա մասին խոսքը։ Առաջ օրինակ ասենք ժամանակի ընթացքում հայրենասիրական երգերը լսելով կամ ազգագրական երգերը, նո ազգագրական թողնենք մի կողմ, հայրենասիրական այդ ուժ ստեղծող երգերով մենք զարթոնք էինք ապրում ու նորից կարծես թե վերածնվեցինք, դա 88 թվականն էր մեր օրերի տարբերակում եմ ասում, բայց այսօր կարծես թե մարդիկ արդեն այդ երգերին էլ կամ այդ երգերի իմաստին էլ չեն վստահում, ինչի՞ց է դա գալիս, ինչ փոքր հետաքրքիր հարցում է, հարցումը Գրիշա ջան, ուզում ես ասես, որ հուսախապում կա ժողովրդի մեջ, այո, այդ հուսախապումը կա, դա քաղաքական իմաստի հետ է կապված, բայց ասեմ, որ 1988 թվականներին, երբ որ Ղարաբաղյան շարժումը նոր առաջ էր եկել Հայաստանում, այդ ժամանակ շատ մեծ շարժման առիթ կար եւ միշտ ազգագրական հայնասիրական երգով առաջնորդվում էին, որովհետեւ պատերազմ էր, պետք է ազատագրեինք մեր տարածքները, որոնք բռնագրաված էին, բայց գիտես ինչ, ես այդպես չեմ նայում, Գրիշ ջան, նայում եմ այնպես, որ մեր ժողովրդի իդեալները դեռևս կատարված չեն, մենք այսօր երբ որ եթերներով նայում ենք, թեկուզ քաղաքական եթերների մեջ, այդ հանդիպումների մեջ միշտ շեշտվում է ցեղասպանություն, մենք արդեն գտնվում ենք ապրիլյան եղեռնի նախաշեմին, ցեղասպանության մասին է խոսվում, եղեռնի մասին է խոսվում,
խոսում, հողատարածքների մասին է խոսում, դեռ դրա Արցախի հողատարածքը ամրագրված չէ։ Այդ է ինձ թվում է խնդիրը, որտեվ պարբերաբար, երբ որ ուսումնասիրում ենք քաղաքականությունը կամ պարզապես քաղաքական դաշտը, այսպես իմի բերելով, հասկանում ենք, որ Ղարաբաղյան հարցը դեռևս կարգավորված չէ, դա նշանակում է հայ ժողովուրդը դեռ պատերազմի մեջ է, այսպես, որքան էլ խաղաղ է կապույտը երկինքը։ Եվ վերջովերջով հիմա, եթե հաշվի առնենք այդ շրջափակումները, թե թուրքերի կողմից, թե ադրբեջանցիների կողմից, մենք շրջափակված մի օղակի մեջ ենք։ Եվ ուզենք թե չուզենք, այդ ոգևորությունը պետք է ապրենք, այդ ազատասիրական հոգին պետք է ներշնչվենք, որ երբ որ ազատասիրական հոգին կա միջդ կա նաև ազգային հանասիրական։ Այս ուզում եմ հարց ուղղել մեր հանրությանը, մեր ժողովրդին եւ ասել, որ հարգարժան ժողովուրդ, այ հետաքրքիր է, Ներսիկ Իսպիրյանը հայրենասիրական եւ ազգագրական երգերի անզուգական կատարող է եւ նա շեշտում է, որ այսօր մեր հանրության ներսում այդ երգը չի սպառվել կամ պարզապես ոչ թե չի սպառվել, այլ կարծես թե նոր վերածնունդ է ապրելու։ Այ եթե այդպես է, դու մենք աշխատում ենք ուղի եթերում, չնայած կապ կարթեն ստեղծում եք մեզ հետ, արդյոք այս օրերին ձեզ ոգեշնչում է ազգագրական կամ հայրենասիրական երգերը? Եթե այո, ապա զրուցենք այս ամենի մասին, որովհետև շատ հաճախ ես հանդիպում եմ այնպիսի մարդկանց, ովքեր որ կարծես թե շատ անդարբեր են գտնվում այդ երկրի հուսախապ են ընդհանուր առմամբ։ Ահա մենք ունենք զանգեր, փորձենք լսել, ընդհանուր վիճակից է գալիս, ստեղծենք մեր զույցը նաև հանրության հետ, որը մշտապես արվում է մեր շուտ աղավարից։ Ողջույն, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ասում եմ, շնորհավորում եմ Ներսիկին իր վաստակավոր ճշմար համար։ Շնորհակալություն։ Եվ նոր սկսեցինք հայրենասիրության եւ այլ ամեն ինչի մասին, ես կցանկանայի մի քանի տող ընդգրկել։ Սիրով։ Ու տարիք էր ժահելություն, քաղցրերը պտուղքո։ Երջանիկի այդ գործն այն, որ այգուն գործը կծախես, կամաց կամաց հասակ կառնես։ Դու կծախես մեր նորաստեղծ ազատ անկախ Հայաստանում, ինչպես գարնան պայծառ արև, դու կծփես ոչ աշխարհին, նոր շունչ կտաս հայոց ազգին։ Կիզատված մեր գործերը իրավարտին կհասցնես, արդարության նոր օրենքով հողեր մեր պապետական Հայաստանին կմիացնես։ Դու տարիք ես ժահելություն, ողապական մեր նոր կյանքի, կամաց կամաց հասակ կառնես, նոր սերունդին ավատ տողնես, երագույնը փառքով ծածան, ծովից ծովմ այդ Հայաստան։ Հենց այդ մասին էինք խոսում ես, հիշե՞։ Մենք այդ մասին էինք խոսում, ճիշտ եք ասում։ Շնորհակալություն, երկար, շատ սիրուն ես գրել։ Տողերը ձերն են։ Այո, նորից եմ շնորհավորում ձեզ։ Մենք էլ ենք շնորհավորում քեզ, շատ սիրուն տողերել, շատ լավներ։ Շնորհակալություն, շատ շնորհակալություն, շատ շնորհակալություն, պարզապես ձեր տողերով ապացուցեցիք, որ դուք ինքներդ դեռևս, այսպես ասած, ապրելու եւ մարտնչելու դեռևս հնարավորություններ ունեք ձեր բանաստեղծություններով։ Լսենք հաջորդ հեռուստատողի, ողջույն։ Սիրո լսում եմ ձեզ։ Ուսման Մեքսիկին իր երկրով կյանք է տալի մեզին։ Չէ տալի, հույս է տալի։ Ահա, շնորհակալություն։ Ես որ նա հայրենասիրական երգեր է երգում, դու ուզգում ես, որ ամտեր չես, ոչ չես, դու հայրենիքում ես։ Շնորհակալություն, Մարիկ ջան, շատ շնորհակալություն։ Գիտես, կա որոշակի սերունդ, որոնք դեռևս այդպեսի ապրումներ ունեն, եւ ի՞նչ ես կարծում, այսօրվա երիտասարդությունը այդպես է մոտենում այս հարցին։ Քրիշա ջան, երիտասարդություն կա, որ ավելի խավերի է բաժանված։ Երիտասարդություն կա, որ մոտ է կանգնած այս երկրին։ Երիտասարդություն էլ կա, դու ինձանից լավ գիտես։ Հասկանալի։ Ողջույն։ Այո։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ, դասում եմ ձեզ։ Ներսիկ Իսպիրյանի նման երկրորդը չունենք։ Շնորհակալություն։ Չունենք նրա նման երգիչ։ Ունենք, շատերը ունենք։ Հարազատ տղան, մեկ էլ հորեղ որ տղան, որ Գոհարը, լսում եմ գալիս ա Լոս Անջելոս, ես ինչ էլ ուզում ա լինի, ինչի չեք այդ խումբը բերում, նորից մի հատ համերսակ ստեղ։ Այդ գորի պրոբլեմն ա։ Իրենք պրոդյուսեր ունեն, արդեն մտածում, մեր շատ սիրելի Գորը, մեր եղբայրն է, մեր ընկերն է։ Մտածում են արդեն դրա, կարծում եմ, որ հունիսին։ Հունիսամսին, հա՞։ Հունիսամսին, հա, բրավո, լավ։ Գրիշա ջան, ես ինչ լավ բան ասեցի։ Դա Ներսիկն ասեց, ես չասեցի։ Ասեմ, որ ես շատ գոհ եմ, Ներսիկ Իսպիրյանի։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ ենք, շատ մերսի։ Շատ լսում են, իրացիդիներն էլ ունեն եւ շատ էլ հարգում եմ իրեն, որ շատ շնորհակալություն, որպես լավ տղա։ Շնորհակալ ենք դուք ինձ։ Հաստատ իր հետ լի ուր է թա իրանց կանած ճանապարհ լինի։ Եղա, շնորհակալություն, լավ մնացեք, հաջողություն, հաջողություն, ողջույն։ Ալո։ Այո։
Գրիշա ջան, բարև։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Դուք եթերում եք, խոսեք։ Ողջունում եմ ձեր ուրին։ Այո։ Այսօր շատ լավ ուր եք բերել, մենք իրան շատ ենք սիրում եւ շնորհավորում ենք իր ախտանակը։ Շնորհակալություն։ Ախտանակը։ Ահա, մենք Ներսի Գիտյանը շատ ենք սիրում։ Bravo. Շատ լավ է, շատ լավ է։ Շատ շնորհակալ եմ։ Շատ լավ է, ահա, շատ։ Դո, բայց քիչ է երկում, քիչ շատ չի երկում, լսենք։ Այսօր մի կատարում կլինի մեր եթերում անպայման, մենք դա ձեզ խոստանում ենք։ Շնորհակալություն ձեր զանգի համար, շատ շնորհակալություն, ողջույն։ Հալո, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ողջունում եմ ձեզ եւ Ներսի Գիտյանին։ Շնորհակալություն։ Ողջունում եմ Ներսի ջան ձեր վարձի կոչումի համար։ Շատ շնորհակալ եմ։ Իրոք որ վարձակած կոչում ա։ Տեսեք Գրիշա ջան, ասում եք երիտասարդությունը չի այդքան հրապուրված մեր ազգային երկերով, նայեք օրինակ մեկը Ներսի Գիտյանի համերգների դահլիճները, եթե մասը համալիր ալցել, եթե չգիտեմ ուրիշ երկրներում դահլիճներ ալցել, այդ քանակի պատերազմ որ ոգևորված են, այո, ոգևորված է, և մեր շերտը։ Շնորհակալություն դրա համար մեր ազգային երկիշներին, Ներսի Գիտյանի գլխավորությամբ։ Շնորհակալ եմ, մեր բոլոր երկիշներն էլ լավն են, բոլորն էլ սրանք են։ Ես կարծում եմ, դուք ճիշտ եք նկատել նույն մարզաամերիկային համալիրը, նույն աշխարհի բոլոր դահլիճները։ Ես կարծում եմ, որ դահլիճների մասին չի խոսքը, իմ ասածը ուրիշ տեղ, ուրիշ ձև ունի։ Ես նկատի ունեմ 88 թվականին, երբ որ ազգային զարթոնք ապրեց հայ ժողովուրդը, ազգագրական երգերով եւ հայրենասիրական երգերով մի ամբողջ հայ ժողովուրդ կարծես թե վերածնվեց եւ նոր դաստիարակչական մեթոդներ սկսվեց նրանց մեջ։ Այ ես կարծում եմ, որ երգը պետք է այնպեսի ուժ ունենա, որ նա դաստիարակի, եւ ազգագրական եւ հայրենասիրական երգերը այսօր կարծես թե այնքան են հետ մղվել, որ ազգի մեջ անդաստիարակությունն է շատ։ Այս սա է իմ ասածը, որ նույն երիտասարդությունը, ես չեմ ուզում բարձ բունի մաստով անհատական մարդկանց մասին խոսել, բայց համընդհանուր անդաստիրակությունը շատ է, հարգանքը մեկը մյուսի նկատմամբ շատ է, եւ այս ինչ նկատ, ինչից է սա գալիս։ Մի քիչ դա գալիս է մեր եթերներից էլ, ասեմ ձեզ, որ եթերները մի քիչ ավելի շատ պիտի պրոպագանդեն։ Տես, մենք իրար հետ եթե տարին ոչ մի, որ ասեմ, 2-3 անգամ չէ, գոնե մի 4-5 անգամ իրար հետ հանդիպում։ Անպայման։ Ներկայացնենք ազգային հայնասիրական երգերը, բայց մյուս եթերներն էլ պիտի հետևեն այդ օրինակին, եւ նրանք էլ միշտ ազգագրական երգը արթունպա են, հայնասիրական երգը արթունպա են, ուրախ երգերը պետք են մեզ, մեր ժողովրդին շատ ուրախություն պետք այսօր, այդ սերը, այդ հարգանքը, բայց ազգագրական եւ հայնասիրական երգերը ես կարծում եմ, որ ջրի նման պետք են մեր ժողովրդին, որովհետեւ ոչ մի իդեալ մեր ժողովրդի մեջ կատարված չի, քանի մեր իդեալները կատարված չի, ազգագրական եւ հայնասիրական երգը մեր ժողովրդի շորտերից պիտի անպատ։ Եվ ազգային գերխնդիր կա, ինձ թվում է, որ ժողովրդի հեճկա, ժողովրդի ազգի կազմակերպման խնդիր գոյություն ունի։ Երբ որ ազգագրական երգարվեստը կամ ժողովրդի հայրենասիրական երգարվեստը վերնում ես նորից ազգի ներսում, փորձում ես, այսպես ասած, կոպիտ ասեմ, էլի ժողովրդի լեզու ռեկլամել նորից, երբ որ այդ նորածինը, որ սկսում է այդ երգերի հնչողությունը հասկանալ, բառերի իմաստը հասկանալ, նրա մեջ սերմանվում է բացի մայրական դաստիարակությունից հոգու դաստիարակություն։ Եվ կարծում եմ, դա արդեն ինչ որ չափով, երբ որ հետ է մղվել, մի տեսակ կարծես թե ինչ որ նոր բան ա սկսել։ Բոլորը ինչ որ շոու են ուզում, բոլորը ինչ որ գույներ են ուզում, բոլորը ինչ որ լույսեր են ուզում, բայց մոռանում են արմատներում, որ ամեն ինչ արմատներում ինչա կա։ Շատ ճիշտ ես, գիտես, ես ուզում եմ կենտրոնանալ մեր ժողովրդի ինքնաճանաչման համար, որ մեր ժողովրդը վերջիվերջով պետք է թե մշակույթային առումով, եւ եթե որպես ժողովուրդ կայացած, ժողովուրդ կայացած, որպես ինքնաճանաչում անցնի, եւ որ օպեն, երբ որ մեր երիտասարդը տվյալ կամ տվյալ մարդ, տվյալ հայը ինքնաճանաչման անցավ, մշակույթի կողքին միշտ կլինի, եւ ազգային հայնասիրական երգը միշտ կմբոշնի, եւ ինքը կզգա, թե իր արմատները ինչքան խորն են գնում, երբ այսօր նայում ենք ուրիշ ցեղախմբերի կամ ուրիշ ժողովուրդների, մենք ունենք 5000-6000 տարվա պատմություն, եւ մեր կողքի ժողովուրդները այսօր չկան։ Եվ մեր ժողովուրդը այսօր գոյատևում է միայն ազգային գաղափարախոսությամբ։ Եթե ազգային գաղափարախոսությունը չլիներ, Գրիշա ջան, այսօր մենք ազգ չենք լինի, ասորիների նման ծվրված կմնայինք։ Ես կարծում եմ, այնքան է պետք անել, որ ամեն մի հայ իր մեջ ոչ թե ավելի կոնկրետ զգա որպես իր ընտանիքի զավակ, այլ ժողովրդի զինվոր, առաջ երթին, որտեղ մենք դեռ անելիքներ շատ ունենք։ Շատ ճիշտ։
Ողջույն։ Հալո։ Այո, լսում եմ ձեզ։ Ես սպասում եմ, որ դուք խոսեք, դուք եթերում եք, իջեցրեք հեռուստացույցի ձայնը։ Իջեցրեք հեռուստացույցի ձայնը։ Հա, ես ուղղակի ուզում էի ասել, որ շատ ողջունում եմ ձեր հաղորդաշարը եւ Տիկին, դուք իջեցնեք հեռուստացույցի ձայնը, նա ձեզ էլ է խանգարում։ Նման հաղորդումներ շուտ կրկնվի։ Ես ուզում եմ, որ նման հաղորդումներ շուտ կրկնվի, ես ձեզ բոլորովին չեմ լսում, էլի։ Ուղղակի կուզեի, որ նման հաղորդումներ շուտ կրկնվի եւ մեր ազգի այդ անվորակ բացական թերությունները բանը հաղորդումների միջոցով շտկվի, առաջնորդվի դեպի պայծառ ապագա, դեպի լավ ապագա մենք հերատեսորեն ունենանք, այդ ցանկությունն այն, որ երբ շնորհակալություն մեր ազգը միշտ բարձր տեմպերի վրա մնա։ Սիրելի հայրենիքի, ես կարծում եմ, որ մեր ազգը շատ լավ, նա ուղղակի մեր ազգին մի փոքր մնում է, որ ինքնաճանաչման ազգնի, երբ որ ինքը իրեն ճանաչի, իր արմատները, իր սկզբունքները, կարծում եմ, մեր ազգին նման լավ ազգ չկա։ Իհարկե, մեզ զրկենք քննադատությունից, մեզ զրկենք բամբասանքից, մեզ զրկենք չարախոսությունից, մեզ զրկենք կասկածամտությունից եւ ամեն ինչ կշտկվի։ Ես կարծում եմ, որ այդպես է։ Ողջույն։ Սպասում եմ, հա։ Դուք խոսեք, դուք եթերում եք։ Այո։ Այո։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ, լսում եմ ձեզ։ Ես հոգեպես ողջունում եմ ձեր երկուսին էլ։ Շնորհակալություն։ Ես որ ձեզ տեսնում եմ, իմ ամբողջ մարմնով ձեզ հուզվում, ուրախանում եւ ցնցվում եմ, որ դուք խոսում եք իսկական մեր լեզվով։ Ես այնքան ուրախ եմ, որ Սիրիանին տեսնեմ, ոնց որ իմ աղբորը տեսնեմ։ Շնորհակալություն։ Ցանկ չէ մեկ անգամին հանդիպել, բայց ես հոգեպես հայ եմ, ես սիրում եմ իմ ազգային երկերը, իմ մոտ գրվածքներ ունեմ իմ ազգային երկերը, ես Վահուկի Գևորգի գիրք ունեմ, իմ թոռների հետ երկերն եմ սովորացնում։ Բրավո, պապիկ։ Հրանցնիքիչ եմ գալիս եմ ընտանիքի մեծերից։ Իհարկե։ Ընտանիքի մեծերը, պապերը, հայրերը, մայրերը, տատիկները ունենան շնորհ, որ մի քիչ մեր ազգագրական երկերը դերեցին ու երեխեքն Շատ ճիշտ եք ասում։ Ես կարծում եմ, որ դուք իրավացի եք, ես կարծում եմ, եւ շատ կարեւոր է առաջի հերթին հենց դաստիարակությունը տնից, ընտանիքից, այո։ Լավ, հիմա ես ուզում եմ մի փոքր փոխենք մեր տրամադրությունը, մի գեղեցիկ տեսահոլովակ Ներսիկ Իսպիրյանի կատարմամբ լսենք, դիտենք, ոգեշնչվենք եւ վերադառնանք, շարունակենք մեր զրույցը։ Տեսահոլովակ մեր եթերում։ Դեմա քուրջուրը ցուլանովին երկ
Ազգային հայրենասիրական երգը ծնունդ է առել մեր ժողովրդի տառապանքից եւ երբևիցե չի լռելու մինչեւ հասնի ժողովուրդը հայ ժողովուրդը իր նպատակին ազատ անկախ եւ միացյալ Հայաստանի կերպմանը Ես կարծում եմ մեր ամբողջ զրույցը ես մի նախադասությունը պետք է լավ քո թույլտվությամբ պետք է անպայման գովազդային դաթարի անցնենք մեզ ժողովուրդն էլ է սպասում շատ կարճ է տևելու վերադառնանք շարունակենք լսել ժողովրդին եւ մեր զրույցը Սիրելի բարեկամներ Old Yerevan ռեստորանը գտնվում է 1351 East Colorado հասցեում ցանկացած տոնական առիթների համար ունեն քեթրինգի անվճար առաքում ծառայություն զանգարում եք 8184482288 վերադառնանք շուտ Մենք եթերում ենք եւ հիշեցնում եմ եւս մեկ անգամ սիրելի հեռուստատողներ, որ Համբիկ Տուրսը առաջարկում է հետաքրքիր եւ շատ կարեւոր ճանապարհորդություններ։ Քիչ առաջ մենք ճանապարհորդության մասին էինք խոսում։ Մարտի 16-ին Մեքսիկո 3 օր 2 գիշեր, սնունդը եւ խմիչքը ներառյալ է սիրելի բարեկամներ, եւ իհարկե հրաշալի նորություն Համբիկ Տուրսից մարտի 26-ին 4 օրով Ռինո քաղաք Grand Sierra հյուրանոցում բացառիկ հատուկարժեք $139։ Համբիկ Տուրս, գիտեք որ հեռախոսահամարով զանգարեք, չգիտեք Հիմա ես կասեմ 240-46-90 Համբիկ Տուրս, ապա հով արեք ներս ու դուրս։ Իմ հյուրն է Ներսիկ Իսպիրյանը, խոսում ենք ազգագրական եւ հայրենասիրական երգերի թեմաների շուրջ։ Մենք ունենք բազմաթիվ հեռուստադիտողներ, որ անապելությամբ սպասում են, պետք է լսենք մեր հեռուստադիտողներին։ Ողջույն։ Դուք եթերում եք հարգելի, խոսեք։ Ողջույն բարեկ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ողջունում եմ ձեր հյուրին։ Այո։ Շատ եմ շատ ուրախ եմ, շատ բարձեմ, լայք Երկը լսում եմ մարմինս փշփշ ալինում։ Ահա։ Երկից ելնելով հիշեցի, որ ես անցած տարի գնացի Հայաստան, իմ ամուսինը ստեղ ապրել, ստեղ մեծացել, ու երբեք Հայաստանի մասին միշտ պատմ են խոսացել, ես միշտ ցիպում եի 8 տարի, որ գնանք Հայաստան, երբ գնացինք Հայաստան, այդ Ներսիկ Իսպիրյանի երգի դիմաց, որ ասում ես գնաց Սևանը տեսեք, չէ կուզենակալ, Ես մենք գնացինք ամուսինս տեսավ Սևան ու չուզեցավ գալ Հայաստան։ Որով ես ծերեցի Ամերիկա, հիմա նորից հետո ինձ հետ տարավ, ինքը զորով հետ տարավ Հայաստան, ինձ ասաց, դրանից հետո 5 տարի հետո մենք գնալու ենք Հայաստանում ապրել։ Ահա, 5 տարի դիմացեք մեր շոուն էստեղ դիտեք, հետո կգնաք Հայաստանում կդիտեք։ Շնորհակալություն։ Մենք միամսից եմ։ Ողջունում եմ ձեր հյուրին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, շատ շնորհակալություն։ Ողջույն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես եք, ողջունում եմ ձեր հյուրին։ Այո։ Ես եթերից հետո ոնց կարող եմ խոսել Ներսիկ Իսպիրյանին։ Դուք եթերից հետո զանգահարեք այս նույն հեռախոսահամարով, մենք անմիջապես ձեզ կպատասխանենք, լավ։ 5-ի ժամը հետո։ Այո, ժամը 5-ի, վերջանալուց հետո։ Շատ շնորհակալ։ Ողջույն։ Հելո, բարև ձեզ։ Բարև ձեզ, դուք եթերում եք, խոսեք։ Սիրելի Ներսիկ, ձայնդ անսպաս։ Շնորհակալություն։ Ինչ ասեմ, երբ երգում ես ամբողջ բառով մենք շաքարվում ենք։ Այո։ Ինչպես ասում են Սայդ Նվայմեց, կարելի է ձեզ գովաբանել կախանգերով։ Շնորհակալ։ Ցանկանայի իմանալ ձեր ստեղծնալու եւ չմնալու կապակցությամբ մի երկու խոսք եւ իհարկե մեծ ցավ կունենայինք, երբ որ գնայիք Հայաստան, քանի որ դուք այստեղ երիտասարդությանը պետք եք, Տուրքին շատ հարկավոր եք։ Խնդրում եմ երկու խոսք այդ մասին։ Շնորհակալություն։ Շատ սիրելի հայնակից, մենք նոր իմ ընկերոջ հետ Գրիշայի հետ էինք զրուցում, ընդհանրապես խոսում էինք Հայաստանից եւ Գրիշան ինձ հարցրեց Ներսիկ ջան, երբ ես գնում։ Ասեմ, որ մի քանի ամսվա ընթացքում այս առաջիկա մի քանի ամիսների ընթացքում ես ընտանիքով տեղափոխվելու եմ Հայաստան։
ասեմ, որ սիրելի հայնակիցներ, մի ոտքս էստեղ է լինելու, մի ոտքս Հայաստան, բայց որ ասեմ, հիմնական բնակիչն եմ լինելու Ամերիկայի, սուտ կլնի, գնալու եմ Հայաստան ապրեմ։ Բոլորս էստեղ էլ ժամանակավոր ենք, ինչ որ։ Գնալու եմ Հայաստան ապրեմ, բայց դա չի նշանակում, որ ես կարող եմ պատահել, որ Ամերիկայից ընդհանրապես կտրվեմ։ Պետք է գամ էստեղ, որտեղ էստեղ ունեմ ընկերներ, էստեղ ունեմ երեխա, էստեղ ունեմ բարեկամներ։ Եվ ինչու՞ չէ, հյուրախաղերի էլ կգամ, կմասնակցեմ։ Մի խոսքով, այո, եւ կարծում եմ երկիչի կարծես թե գործունեությունն է, մի ոդկա հայրենիքով, մի ոդկա աշխարհում սփռված հայության համար, որը շատ կարևոր է։ Ամեն դեպքում, դեկուս թե Հայաստանում մշտապես կցանկանանք զերիներսիկ, որ ստեղծագործեք, դադարեք ստեղծագործել եւ իհարկե մշտապես նորանոր երկեր մենք այստեղից կներկայացնենք մեր հանրությանը։ Ողջույն։ Ալո։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հաղորդում եմ Գրիշա ջան, ցանկանում եմ կուրին Սասունցի Ներսես Գիսպիրյանին հաջողություն, միշտ երկեր-երկի ուրախացնի մեր հայ ժողովրդին։ Ահա։ Ինքնա երկրով ենք ապրում։ Բրավո։ Այո, մի բան ասեմ, Ներսեսին ասա, ասա, ես գիտեմ դու մի ինչ ես անում, Ներսես ջան, ինքը գիտի, ինքը շատ լավ երկմա, շատ լավ ուրախացնում է ժողովրդին, ապրի Ներսեսը։ Bravo, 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 Ես ուզում եմ խոսել, Գրիշա ջան, ես… Այո… Ես… Խոսեք… Ծավորում եմ ես ձեր, շնորհակալություն ձեր հաղորդման համար, շատ լավ հաղորդումներ ունեք դուք… Այո… Մենք մշտական ձեր ունկնդիրնենք, ես ձեր… Եվ ես շատ շնորհավորում եմ Ներսես Գիսպիրյանին, ես էլ եմ Մշեցու աղջիկ, ես էլ գիտեմ, իմ հայրիկն էլ է երգում այդ նույն երգերը, Ես շատ ամեն իրեն երկը լսելիս ամեն անգամ հուզվում եմ, ամեն անգամ հիշում եմ իմ ծնողներին, իմ ծնողները բոլորը կախտվածներ են եւ մենք իրեն ցանկանում ենք երջանի կյանք, առողջություն եւ երկերին կրկնա պատկել ավելի շատ ու շատ, ավելի շատ երկեր երկի հայրենասիրական, որպեսզի մեր երիտասարդությունը հասկանա, թե ինչ է ուզում աշխարհից։ Ներսես Գիսպիրյանի երգերով թողնում։ Կարծում եմ երիտասարդությունը գիտի։ Գիտի, այո, ողջույն։ Գիտի, այդ անթեղ կրակը մի փոքր պետքա որ այրվի։ Այո, բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Ողջունում եմ ձեզ։ Այո, շնորհակալություն։ Հաշկելի Ներսիկ, քեզ շատ-շատ պետ հաջողություններ եմ ցանկանում։ Շնորհակալ եմ դանսպար։ Հույսով եմ տարիներ շարունակ դու քո ձայնով, քո երգերով մեզ բոլորի սիրտը ուրախացնես։ Միայն մի բան կխնդրեմ քեզ ավելացնես քո ելույթներում։ Ամեն մի երգից հետո մի թե փոքր, շատ փոքր պատասխանատվություն տաս, որ նոր սերունդը ճանաչի։ Ինչպես գիտես, հիմա չգիտեմ դու Հայաստանի ծնունդ ես, թե արտասահմանցի ես, այդ բաժինը չգիտեմ, բայց վստահ նկատած կլինես, որ արտասահմանի հայությունը մեծ մասամբ շատ ավելի ոգևորված է, շատ ավելի կապված է հայրենիքին, իհարկե պատարությունները քսիս վրա տեղ ունեն, քան հայրենի ժողովուրդը։ Հայրենիքի ժողովուրդը կապված է հայրենիքի հետ, դա արդեն վաղուց ասված է եւ արդեն կա, իսկ սփյուռքայությունը էլ ավելի պետք է ամուր կապվի հայրենիքի հետ, դա շատ կարեւոր է, որովհետեւ հայրենիքը մենակ հայրենիքում ապրող հայրենը չէ։ Մենք ունենք մեկ ազգ, մեկ մշակույթ, մենք բոլորս էլ հայ ենք, թե սփյուռքում, թե հայրենիքում։ Իսկ ինչպես մեր սիրելի հայնակիցներ, ես ծնվել եմ 1963 թվականին Մշեցու ընտանիքում, քաղաք Երևանում։ Իսկ հիմա քո թույլտվությամբ եւս մեկ գովազդային դաթար, որից հետո վերադառնանք, մեր ժամանակը դեռ բավ է, որպեսզի լսենք հեռուստադիտողներին։ Հարց Փաունշապ 63 62 Վերնայս Բուլվար 818 785 4558 վերադառնանք։
Սիրելի երուստատողներ, ձեր բոլոր տոնական ընտանեկան գեղեցիկ միջոցառումները կարող եք նկարահանել եւ դիմել Nazo Video and Photo Services հաստատությանը 818-648-9992 բարձրակարգ նկարահանում, սպասարկում եւ այդ ամենը ձեզ որպես հիշատակ։ Դե ինչ, իմյունը Ներսիկ Իսպիրյանը, խոսում ենք հայրենասիրական եւ ազգագրական երգերի ուժի եւ զորության մասին, որոնք երբեք ու երբեք հայ ժողովրդի սրտերում չեն սպառվելու, այլ ավելի ավելանալու են։ Եվ մեզ հետ է հեռուստադիտողների մեծ բանակ, որոնք փորձում են մեզ հետ կապ ստեղծել։ Ողջույն։ Բարի երեկո։ Բարի երեկո, սիրելիս։ Հայ, ես ասում եմ, որ գրիշան, ես այդ երկիրը հարինասիրությանը շատ եմ հավատում, ճիշտ ասած, որովհետև ժամանակին ես որ Հայաստանում ապրեց, որ թախան է տեսիչները, այդ այն կոչվորի նման, կոչվոր ասկերի նման է, հիմա հենց Հայաստանը լավացա, բերի կոչում են Հայաստան, բարը Հայաստանը նա գերպրասազին էլի կոքետ են գանես տեղ, այնպես որ այդ երկերի հարինասրիկանը ես այդ խանսում հավատում, եթե այդպես էլ էլ կան հարինասրիկ, թողեն ժամանակ որվախ էլ Հայաստանում չիզային այդպես։ Սիրելի հայրակիցնայի, դուք մի քիչ պատասխանեմ գրիշչան, դուք մի քիչ բացառություններ եք անում, բայց գիտեք, ասեմ ձեզ, յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր հայ մարդ, երբ որ գտնվում է այստեղ, կամ ընտանիական պրոբլեմներ են ունեցել, կամ քաղաքական պրոբլեմներ են ունեցել, կամ էլ զուտ ապրելակերպի պրոբլեմներ են ունեցել, կենցաղային, եւ գիտեք ինչ, դուք էլ եք հայ, բոլորն էլ հայ են, եթե մենք մեկս մյուսին քոչվոր անվարենք, մեկս մյուսին քննադատենք, ես կարծում եմ, որ դա ճիշտ չի, եւ դեղամիջոցը պետք է մանգանք, որ բոլորս էլ տեսնենք, լավացնենք մեր միջոցներով, եթե կարողանում ենք քարը քարի վրա դնել, ամեն ինչ անցողիկ է, գիտեք, միայն հայրենիքն է սրբությունը, մենք այդ ձևով միայն պետք է շարժվենք առաջ, ես հասկանում եմ ձեր վրդովմունքն եմ գնահատում, որ ճիշտ է, այսօր Հայաստանի իրավիճակը մի քիչ լավ չի, այն ժամանակները, որ իմ նման երկիշները եկան, Գրիշայի նման լավ տղաները եկան, մյուսները լքեցին, բայց բոլորն էլ մի բանից ոնց որ ասած հուսախաբ ձևով եկել են, բոլորին էլ նեղություններ են տրվել, գիտեք, այդ ձևի չի կարելի վերաբերվել։ Ամեն դեպքում քաղաքականությունը թողում ենք մի կողմ, մարդ էր ուներ իր սեփական կարծիքը, եւ ուղղակի պետք է հասկանանք ինքը ինչի համար էր եկել, սկսենք այդտեղից, կարևորը, որ մենք կրկին կապը պահում ենք հայրենիքի հետ եւ մշտապես մեր ոտքը այնտեղ է։ Ողջույն։ Բարի ձեզ։ Բարի ձեզ։ Նախ շնորհավորում եմ ձեզ եւ ձեր ծրագիրը եւ հյուրին։ Այո։ Շնորհակալություն եմ ձեզ։ Ընդհանրապես մեր հայ երկիշները չեն պատրաստվում համերգներ ունենալ Տեքսասի նահանգում, որտեղ ունենք հիանալի համայնք եւ ազգագրական երգերով, կարծում եմ, որ հայ երիտասարդությանը քիչ ավելի կոչեվորեն գոնե պահելու իրանք։ Դուք ապրում եք Հյուստոնում։ Դուք որ քաղաքում եք։ Դալասում եք թե Հյուստոնում եք ապրում։ Դալասում եք թե Հյուստոնում եք ապրում։ Հյուստոնում ենք ապրում։ Ահա, Հյուստոնում մենք մի քանի ամիս առաջ եղանք եւ շատ հրաշալի հայություն կա, որոնք համախմբված են եկեղեցու շուրջը։ Ես անձամբ տեսել եմ այդ հայերին, շատ բոլորին չեմ տեսել, բայց այնու որ տեսել եմ, շատ հրաշալի հայեր են։ Եթե ասեմ, որ ժամանակ առաջ Բոստոնի հայությանը տեսա, հրաշալի հայեր ունենք այնտեղ։ Հին հայերն են շատ ավելի։ Դուք պետք է կազմակերպեք, երկիչները սիրով կգան։ Խնդիրը ձեր, դուք պետք է։ Դա հայ համայնքը պետք է հրավիրի տվյալ երկչին, որ կարողանա այ ժողովուրդը Տեքսաս գտնող առանջվի տվյալ երկիր։ Եվ բոլոր նահանգներում պետք է հայերը կազմակերպեն։ Ավելի կոնկրետ, ո՞նց կարող են կազմակերպել ըստ երիտասարդ երկիշների։ Ավելի կոնկրետ, դուք եթերից, ավելի կոնկրետ, դուք եթերից հետո կզանգա արեք ինձ, ես կազմակերպչական հարցերով ձեզ կօգնեմ։ Եղավ, շնորհակալություն Քրիշաջան։ Եղավ։ Եվ ձեր հյուրինը հաջողություն։ Ապրեք, շնորհակալություն։ Ողջույն։ Այո, լսում եմ ձեզ։ Կուզենայի Գրիշայի հետ խոսալ։ Դուք խոսում եք հարգելիս, խոսեք։ Ինքը ձեր դեպի վրա է։ Դուք իջեցրեք հեռուստացույցի ձայնը։ Այո, բարև ձեզ Գրիշաջան։ Բարև ջանիկս, բարև սիրելիս։ Լսում եմ ձեզ, շատ ուրախ եմ, միշտ ձեր հաղորդումները ամեն շաբաթ, ես մեծ կին եմ, բայց միշտ տևում եմ, ամեն օր։ Շնորհակալություն։ Ձեզ ժամը լսում եմ։ Շատ ուրախ եմ այսօրվա հյուրին, Միրյանին, միշտ նրա երգեր լսում ենք, նոր այդ կինը, որ ասեց, եկել են, ինչի են եկել, ինչ սխալ խոսքեր են ասում, մենք եկել ենք այստեղից, նորից մեր գամքով
Բոլորին օգնում ենք, մեր սիրողիներին, մեր հարազատներին, մեր երկրին օգտակար մարդիկ ենք եղել։ Ճիշտ եք դուք։ Մենք չենք գտել այստեղ միայն մեզ համար։ Ճիշտ եք։ Մենք գտել ենք մեր հայրենիքի համար։ Ճիշտ եք։ Նրանց օգնելու համար։ Մանավանդ Սփյուռքում ապրող հայերը այսօր ապրում են Հայաստանի համար։ Շատ ճիշտ եք, Մայրիկ ջան, մի վրդովեք, մի զայրացեք, ամեն մարդ ունի իր սեփական կարծիքը արտահայտելու, մանավանդ այս ազատության դարաշրջանում։ Համենայն դեպս ես կարծում եմ, որ Սփյուռքում ապրող հայերը ինձ հետ համաձայն կլինեն բոլորը, մանավանդ Ամերիկայում ապրող հայերը, որ մենք այստեղ ենք, որովհետև մենք օգնում ենք Հայաստանին, անկախ ամեն ինչից, մեր մայրիկներին, մեր ծնողներին, մեր հարազատներին, թեկուզ այն դրամական օգնությամբ, որ անում ենք։ Ինչ արած, մեզ էլ այդպես չկա, այդպես ընտանիք, որ այնտեղ ես էլ ցանկանայի նստել Հայաստանում եւ մի լավ օրեղբան ունենայի Միացյալ Նահանգներում, բայց ցավոք սրտի չկա, ունեմ օրեղբան Միացյալ Նահանգներում, բայց ասենք այդ կարգի լսենք։ Ողջույն, ողջույն, հելո, բարև ձեզ, բարև ձեզ, կարող եք խոսել, դուք խոսում եք արդեն, խոսեք, բարև ձեզ, Ներսիկ ջան, բարև ձեզ, բարև ձեզ, լավ բաներ ասենք ձեզի դեր քիչա, Աստված ձեր տղաներին պահապան լինի։ Շնորհակալություն։ Ձեր արաբային անմոտիկից հանդիպել ենք, շատ շատ լավ երկիր, շատ լավ անձնավորություն։ Իհարկե ձեր նման հայր ունի։ Շատ շնորհակալ եմ, Մարիկ։ Աստված ձեզ ուժ ու կորով, ինչեր որ ասում են, իզուր են ասում, որդի վար ապրեք, հայ հոգով եք ապրում։ Բրավո, շնորհակալություն։ Շնորհակալություն, շատ շնորհակալություն։ Շնորհ ապրեք, լավ ապրեք, շնորհակալ ենք, որ մեզի անընդհատ ուրախացնում եք։ Ապրեք, Մարիկ ջան, ապրեք, շատ շնորհակալություն։ Ներսիկ Իսպիրյանին 4 ամիս առաջ շնորվել է վաստակավորի կոչում, Հայաստանի Հանրապետության վաստակավորի վաստակավոր արտիստի կոչում, այո, եւ հայաստանյան հանրությունը, ժողովուրդը կարծում եմ իրենց շնորհավորանքներն արդեն արել է, այստեղ Լոս Անջելեսը բնակ հայերը Տեքուս Տեքսասից չէին հաստրել Ներսիկի շնորհավորել, եւ մեշու հերթաց ագիրը միակ միջոցներ ու կամուրջ է ժողովուրդ եւ Ներսիկ Իսպիրյան կապի համար։ Մենք շատ արագ մեկ զանգի հնարավորություն եւ ավարտենք ծրագիրը։ Ողջույն։ Դուք եթերում եք, խոսեք։ Ալո։ Այո։ Գրիշա ջան, Գրիշա։ Այո, լսում եմ ձեզ։ Գրիշա, ես ասեմ, ժամը վերջացել է, առաջ հերթին շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Հա, Գրիշա ջան, ես ուղղակի ողջունում եմ։ Դու տաղանդ ես, տաղատներ ներկայացնելու համար։ Շնորհավորում եմ այսօր մեր հայրերի օրը, այսօր մեր հայրերի 23-նա բանակայիններ օրը։ Սիրելի Ներսիկ, թանկագին տղա, դիտեք ձեզ գնահատում են, ոչ թե տապահարում են, դու գնահատված երկիչ եք, Հայաստանում գնահատված եք, երկիրը միշտ ճանաչում է իրեն արվեստով և ձեզ նմաններով, մենք եկել ենք վերադառնալու համար, վերադառնալու համար ենք եկել, մենք չենք եկել այս երկիրը մշտական, եկել ենք վերադառնալու համար։ Շատ շնորհակալություն։ Ինչպես է շնորհավորում եմ, ցանկանում եմ ես քեզ կանաց ճանապարհ, բարձր ու բաց ճակատով ես լսել ժողովրդի առաջ, մեծ ճակատով քեզ լսել, որ ժողովրդը քեզ ներկելի ժողովրդը, գնահատում եմ ողջունում եմ։ Շատ շնորհակալություն։ Ալլահ բարիքը ձեզ։ Շնորհակալություն, մեր երկարաժամը ավարտվում է, ես եմս մեկ անգամ մեր հայ ժողովրդի անունից, ողջ Սփյուռքի անունից ինձ վերապահում եմ այս հնարավորությունը, ձեզ շնորհավորելու վաստակավորի կոչման առիթով, ես կարծում եմ դուք վաղուց արդեն ձեր վաստակն ունեք, առավել կոնկրետ ժողովրդականի իմաստով, և ժողովուրդն է սիրում Ներսիկ Իսպիրյանի երկերը և կատարումները, նորանոր երկերի ենք սպասում և նորանոր ամենալավ բաները ձեզ։ Սիրելի հեռուստատողներ, այսքանով ավարտում ենք մեր շոու հեռուստացրագիրը, և իհարկե ապրեք խաղաղությամբ, եղեք երջանիկ և մի ունեցեք խնդիրներ։ Այսօր այսքանը, տեսություն, լավ երեք, մինչ հանդիպում։